care pocnicnet, e joel nem. Egek miasni sorvin kajeren. Եկեք բանանգասալակ ընգալի դուպը և զանոթանանգաս սրվա միրթին։ Բարև բոքրիքներ, բարի եկակ այս հայտաքրիմ, իմ անունը ժոել է։ Եկեք նայնք ինչ ունինք այսօր մեր անակ ընգալի դուպին մեջ։ Նամակի պահարան նգա, իսկ վրան կրված է, հիսիսային պևերեն եկած է այս նամագը։ Պանանք նայնք ինչ կրված է նամագին մեջ։ Սիրելի փոքրիկներ, ինչպես գիտեք, գաղանդը գմոդենա։ Թզուկներն ու ես արդեն ըսկսած ենք շինելու ծեր խաղալիքները։ Գաղանդ մաման համեղ ճաշեր կպատրաստ է, որպեսի կայդար մնամ և կարենամ այցելել աշխարի փոլոր փոքրիկներուն գաղանդի քիշերը։ Եղնիկները անդադար կմարզվին և անհամբեր են քշելու խաղալիքներով լեց ու սայլը, որպեսի ինձի փոխադրեն դունեդուն։ Երբ ցեզի այցելեմ, չի մոռնակ պատրաստելու քավատ մգատ, անուշեղեն մը և ինչու չէ մի քանի շերտ ըստեպխին եղնիկներուս համար։ Ձեզ շատ սիրող հացմանշան։ Փոքրիկներ, արդյոք գրահեցիք, ով գրած է այս նամակը։ Ձեզի օգնեմ, ունի ջերմակ մորուկ և ջերմակ մազեր, կհակվի կարմիր ըսկես և կարմիր կլխարկ, ձեր կինալ կավազան մո ունի, իսկ դարին մեկ անգամ մեզի գայցել է։ Կիցակ ով է։ Այո, գաղանդ բաբան կամ ծմեր բաբիկը։ Այսօր պիտի խոսինք գաղանդի սովորություններու մասին, պիտի լսենք գաղանդի երգեր և պիտի ամբողջացնենք մեր հայտաքիրը ձեր այն աշխատանքով մը։ Պատրաստ եք մասնակցելու։ Փոքրիկներ, ինչ կնշանակ է գաղանդ։ Գաղանդը դոմ մն է, որ կտոնենք տարվան վերջին օրը, այսինքն թեկտեմբեր 31-ին։ Հաջորդ օրը հունվար 1-ը կգոչվի նոր տարի կամ ամանոր։ Հիմա փոքրիկները պիտի երգեն գաղանդ բաբային երգը։ Այսօր մեզի հետ ունինք Արմինեն։ Բարև։ Միասին գաղանդի երգեր պիտի երգենք։ Առաջին երգն է «Ահա հասավ»։ Ահա հասավ, հասավ վերջապես։
հաջորդ երգն է ծույնին մեջ են։ Արդյոք ինչպես կտոնենք գահանտը? Այդ գիշեր գահավաքվինք մեր հարազատներուն հետ ճոխ սեղանի մշուրջ։ Սեղանի վրա կգտնվին նաև մրգեղեններ, ինչպես չամիչ, չոր սալոր, չոր ծիրան, չոր թուզ, բիստագեղեններ, ինչպես գաղին, նուշ, ընգույս, պիստակ և անուշեղեններ, ինչպես անուշաբուր, շարոց և այլն։ Ժամը 12-ին իրար գշնորավորենք և բարեմաղթություններ գսենք։ Ով գայցել է մեզի այդ գիշեր։ Գաղանտի գիշերը գաղանտ բաբան գայցել է աշխարհի բոլոր փոքրիկներուն և կփաժնե նվերներ։ Եկեք գաղանտ բաբային օգնենք նախ նչա սկեստը, իսկ հետո իր գարմիր սկեստը հակվելու։ Հակցնենք գաղանտ բաբային գիշերանոցը այսպես։ Ուր են քուլբաները։ Ցախ քուլբան, աջ քուլբան։ Թնենք իր գիշերային գլխարկը։ Ուր են հողաթափերը։ Ճիշ կողմերը թնենք։ Աբա դանք գաղանտ բաբային իր դակ գաթը և անուշեղենները, աբրիկ փոքրիկներ։ Հիմա ծմեր բաբուկին պիտի հակցնենք իր գաղանտի ըսկեստը։ Սկսենք իր դապատով, հետո հակցնենք իր գարմիր վերարգուն։ Կտնենք իր սրճակույն կոդին, չիմորնանք իր կծավոր կուլբաները, ու վրա են հակցնենք իր մույգերը։ Ուր է գաղանտի գլխարկը։ Ձերքերը պաշտպանենք ծուրդեն, ծերնոցներ տնելով։ Չիմորնանք տալու նվերներու դոբրագը, ինչպես նաև շակարները։ Կգարձեք գաղանտ բաբուկը պատրաստ է ճամփայելելու։ Գաղանտին մեր տունը կզարդարենք դոնածարով։ Դոնածարը գրնա անալ բնական կամ արվեստական։ Ձեր դանձարը բնական է կամ արվեստական։ Ահա վասիկ բնական դոնածարմը։ Այս զարին անունն է Եղևին։ Եղևինը կմնա կանաչ ամբողջ տարվան ընթացքին, այսինքն մշտաթալար ձարմն է։ Եղևինը կզարդարենք լույսերով, փայլուն քնթակներով ու խաղալիքներով, որպեսի դոնածար գոչվի։ Ժամանակին հայկական դոնածարը գզարդարվեր չոր բտուղներով, ծորենի հասկերով
և ձերքով սարկված բուբրիկներով։ Այսօր մեզ ետ ունինք Քրիստինան և Շենը։ Միասին գաղան պապամը պիտի շինենք։ Պետք ունինք խավակարտե կլան, ջերմակ թուղթե կլխարկ, պամբակ, խեժ, պայլուն թուղթ, սև թուղթե կոդի, թուղթե կոդի օղակ, աչքեր, կունավոր պամբակ, վրծին, ներկ։ Խավակարտե կլանին գեսը ներգել մորթակույն։ Ապա գարմիր ներգել թուղթե կլխարգը։ Հեշտնել գարմիր պայլուն թուղթին եդևի կողմը։ Եվ պակցնել կլանին չի ներգված մասը։ Այսպես։ Սև թուղթե կոդին վրա, թնել խեժ, և պակցնել հայլուն թուղթին շուրջը։ Կոդին օղագը պակցնել սև թուղթին վրա։ Համբագները պանալ, խեշ կսել կլանին ձայրը, ապա պակցնել պամբագները, որոնք կգազմեն գաղան պաբուգի մազերը։ Պակցնել նաև մորուկը, խեժով ու պամբագով։ Այսպես։ Պակցնել աչկերը, պակցնել քիթը, խեշ կսել գարմիր կլխարգին եզերքը, և զետեղել պամբագե մազերուն վրա։ Կլխարգին ձայրը կսել խեժը ու փոքր պամբագի կտորմը պակցնել։ Այսպես։ Ապրիկ։ Դուք ալ այս սերային ըրեք ծերդունը։ Շատ լավ մասնակցեցակ այս սերվանյութին։ Ծանոթացանք կաղան պապային և սորվեցանք դոնածարի և գաղանցի սովորություններու մասին։ Լսեցինք գաղանդի երգեր և ամբողջացեցինք մեր հայտակիրը ծերային աշխատանքովմը։ Անհամբեր ձեզիկը սպասեմ հաջորդ սորվինք հայերեն հայտակրին։ Ցտեսություն։